Հավելվածը կարող ես ակտիվացնել երկու տարբերակով։ Տարբերակ առաջին։ Դու դեռ բանկի հաճախորդ չես։ Անհրաժեշտ է մոտենալ բանկ և կնքել պայմանագիր, որից հետո կակտիվացվի ԱԵՊ Mobile հավելվածը։ Տարբերակ երկրորդ։ Դու բանկի հաճախորդ ես։ Կարող ես մոտենալ բանկ կամ գրել էլեկտրոնային նամակ բանկի էլեկտրոնային փոստի հասցեին, գցելով անձը հաստատող փաստաթուղթը։ Նամակի բովանդակությունը։ Ես բանկի հաճախորդ եմ, ցանկանում եմ ակտիվացնել ԱԵՊ Mobile հավելվածը առցանց տարբերակով։ Այնուհետև ստորագրիր էլեկտրոնային փոստիդ հասցեին ստացված փաստաթղթերը և ուղարկիր բանկ։ Վերջ, դու արդեն Հայեկոնոմ բանկի Mobile հավելվածի օգտատեր ես։ ԱԵՊ Mobile, քո թվային բանկը։